Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների նախագահները կողմ են Իրանի դեմ սահմանված պատժամիջոցները պահպանելուն, բայց եւ ընդունել են, որ նոր պատժամիջոցները կվնասեն բանակցություններին։ Նախագահ Ֆրանսուա Օլանդի պատվին պաշտոնական ճաշ է տրվել։ Սա 2011 թվականից ի վեր նրա առաջին պաշտոնական ճաշն էր Սպիտակ տանը։ Երկու նախագահները քննարկված որոշ լարված թեմաներ լիցքաթափելու համար դիմել են կատակների։ Օլանդը կատակել է, չնայած մենք միշտ չէ, որ արտահայտվում ենք, բայց սիրում ենք ամերիկացիներին, իսկ դուք սիրում եք ֆրանսիացիներին, բայց երբեմն շատ է կամաչում խոստովանել դա։ Իսկ Օբաման նշել է, թե ամերիկացիները սիրում են ֆրանսիական ամեն ինչը՝ ֆիլմեր, ուտելիքներ, գինիներ, սակայն ամենաշատը սիրում են ֆրանսիացի ընկերներին, քանի որ միմյանց հետ մոտ 200 տարի պայքարել են իրենց ազատության համար։ Ավելացնեմ, որ նախագահ Օլանդը վաղը կմեկնի Սան Ֆրանցիսկո, հանդիպելու Սիլիկոնային հովտի գերհզորների, այդ թվում Facebook-ի, Twitter-ի և Google-ի ղեկավարների հետ։